Ժողովուրդ ողջույն։ Պողոսն եմ ես, Առաքելյան, Լոս Անջելոսից։ Եվ ուզում եմ մի փոքր խոսել այն մասին, որ այսօր ամեն ինչ կարծում եմ պետք է գնահատել եւ տեսնել, որ ամեն ինչ իսկապես կարքին է։ Այսինքն, եթե մենք երբևէ չկարողանանք գնահատել ձեռք բերումները, կյանքում չենք կարող դրանից ավելին ունենալ եւ չենք կարող ավելի առաջ գնալ։ Սա յուրաքանչյուր մարդու, յուրաքանչյուր ոլորտի վերաբերյալ է, բայց այսօր մենք խոսում ենք մեր երկրի կառուցման մասին։ Եվ չենք կարող չտեսնել, չենք կարող չգնահատել այն, ինչ որ եղել է մինչ այսօր, այս վերջին 1 տարվա ընթացքում։ Եվ 1 տարին էլ չպետք է նայենք որպես 1 տարի, այլ պետք է նայենք իրականում որպես 6 ամիս կամ 7 ամիս ընդամենը, թե ինչ փոփոխություններ են մեր երկրում տեղ ունեցել։ Այսօր մենք աշխարհով մեկ, ամբողջ աշխարհով մեկ դարձել ենք սիմվոլ ցիվիլիզացված, զարգացած հասարակության, որովհետև իսկապես հենց այդպիսին մենք կանք, երկար ժամանակ չէինք դիտվում որպես այդպիսին, բայց այսօր դիտվում ենք որպես այդպիսին։ Այսօր մեր երկրի ղեկավարը ամենատարբեր տեղերում, ամենատարբեր երկրներում վայելում է մեծ հարգանք, կլինի դա Եվրոպայի, կլինի դա Ամերիկայի եւ այլ պետությունների կողմից, որովհետև նա իսկապես արժանացել է առաջին հերթին ղեկավար կոչվելու լիարժեք իրավունքին, որովհետև ժողովուրդն է նրան ընտրել։ Եվ մենք ունենք առաջին տիկին, որը որ իսկապես աշխատում է, իսկապես ինչ որ մենք տեսնում ենք, որ ունենք առաջին տիկին, այսինքն ունենք երկրի ղեկավարի կին, որը որ իսկապես գործ է կատարում, իսկապես ինչ որ մի միսիա է կատարում, և տեսնում ենք մենք նրան, և երբեմն որոշ մարդիկ, բնականաբար մենք գիտենք, թե նրանց միտումները ինչպիսին են, պետք է փորձեն նույնիսկ լավ գործի մեջ ինչ-որ վատ բան փնտրել և դա ներկայացնել որպես վատ, ինչու եք սա անում, ինչու եք նա անում, ինչու տանը չեք նստում ուղակի գեղեցիկ հագուստներով այստեղ այնտեղ ձեզ տանեն, մեքենայով պտտացնեն և այլն, այլ դուք իրականում աշխատանք եք կատարում քաղցկեղով հիվանդ երեխաների համար, ֆոնդ եք ստեղծել կամ ընդհանրապես խառնվում եք ինչ-որ բաների մեջ, որ մայրերը պետք է պայքարեն խաղաղության համար, որպեսզի իրենց որդիները չգնան զոհվեն եւ այլն եւ այլն, եկեք դա պատտտացնենք մի այլ կերպ, տկարություն իբրև մեր ազգին դուք բերում եք տկարություն եւ այլն։ Այս բոլորը բնականաբար չարախոսների, չար լեզուների համար հարմար հարթակ է, որովհետեւ երբ մարդը աշխատանք է կատարում, նրան տեսնում են անընդհատ եւ կարողանում են անընդհատ փորձեն ինչ որ կերպ փոխել երևույթը, կամ գոնե այդ երևույթը չեն կարող փոխել, բայց գոնե այդպես ներկայացնեն որպես մեկ այլ երևույթ, որպես մեկ այլ իրականություն։ Բնականաբար բոլոր խելացի մարդիկ դա տեսնում են եւ հասկանում են, որ իրականությունը այլ է եւ իրականում գնահատում են այն, ինչ կատարում է այսօր մեր կառավարությունը, այսօր կատարում է մեր վարչապետը եւ նրա տիկինը, նախագահան։ Գիտեք, այսօր եթե մենք նայենք մի փոքր հետ եւ մտածենք, թե ինչից է դուրս եկել ժողովուրդը, հայաստանաբնակ ժողովուրդը ինչից է ազատվել, ինչ իրավիճակից է ազատվել, եւ մտածենք, մտովի հետ գնանք եւ մտածենք, թե ովքեր են եղել անցյալում նորից այս նույն պայքարը մղող եւ չեն կարողացել հաղթանակ գրանցել, պետք է մի փոքր խորենք այն մասին, որ լավ, այս մարդու յուրահատկությունը ինչու՞մն էր կայանում եւ ինչու ինքը կարողացավ այս հաղթանակը ապահովել, իշխանապողություն անել, հեղափոխություն անել եւ այլն, ինչու սա հաջողվեց այս անգամ եւ չէր հաջողվում անցյալում։ Նույնիսկ շատերը մտածում էին, որ ավելի հզոր կերպարներ կան, ավելի հզոր մարդիկ, ավելի լուրջ կապերով արտ երկրի հետ, ավելի մեծ ֆինանսական ռեսուրսներով եւ այլն եւ այլն հնարավորություններով, բայց չկարողացան իրականացնել, որովհետև այստեղ կա մի կարևոր բաղադրատոմսի մեջ կարևոր մի հատ մի բան։ Այս մարդը ունի մեծ եւ հզոր կամք, Նիկոլ Փաշինյանը ունի շատ մեծ եւ հզոր կամք, եւ նրա մոտ այդ կամքը շատ հաստատակամ է, այսինքն նա երբեք չի փոխվում, ինքը իր ծրագիրը, իր նպատակը դրել է եւ հենց այդպես էլ ուրեմն շարժվել է առաջ, եւ այդ միջոցով է, որ կարողացել է ժողովրդի լիարժեք ուրեմն վստահությանը արժանանա, որովհետև ժողովուրդը տեսել է նրա մեջ այդ իրականությունը, նրա մեջ տեսել է այդ կամքը, այդ նվիրվածությունը եւ հայրենասիրությունը եւ
հասկացել է, որ եթե այս մարդու հետևից նրան գնան, իսկապես կկարողանան հաղթանակ գրանցել, եւ հենց այդպես էլ եղել է բնականաբար։ Այսօր դա չտեսնել, չգնահատելը ժողովրդի մեջ ինչ որ փոթորիկներ առաջացնելու փորձերով եւ այլն այն թափթփուկների կողմից, որոնք որ իսկապես, գիտեք, ժամանակի ընթացքում մտածում ես, որ երևի ուրիշ բար չես կարող գտնել, բացի ասել թափթփուկներ այդ անձանց, ովքեր որ իսկապես թափթփուկի կարգավիճակում այսօր հանդես են գալիս եւ միանում իրար, չգիտեմ, սենց աջակիցներ գտնում իրենց եւ այլն եւ այլն, եւ կողքից նայելուց, եթե ցանկացած անձնավորություն հանկարծ նայեր, ուսումնասիրեր, կասեր, ես ինչքան են տկարացել, ես ուր են հասել, ես ինչ մակարդակի են իջել, որ այսօր այս տեսակ քաղաքականություն են ուզում վարեն, թեև որոշ մարդկանց մոտ, նորմալ մարդկանց մոտ առաջանում է ինչ-որ մտահոգություն, վախեր եւ այլն եւ այլն, կարող է հանկարծ այսպես, կարող է հանկարծ այնպես, բայց ի վերջո գիտեք ինչ, մենք ունենք մի ամբողջ ազգ, որը որ այսօր աջակցում է այս շարժմանը եւ ամբողջ մի ազգ, որը վստահում է իր ղեկավարին, երկրի ղեկավարին եւ ղեկավարությանը, եւ տեսնում է նրա մեջ, այդ ղեկավարի մեջ իր երկրի ապագան։ Դա ամենից կարևոր հատկանիշն է, որ որևէ ղեկավար կարող է ունենալ։ Եվ հենց այդ նույն տեսլականը, ինչ որ ժողովուրդ ունի այս մարդու հանդեպ, մեր ղեկավարի հանդեպ, նույնը նաև տեսնում են այլ երկրների ղեկավարներ, այլ երկիրներ են նկատում այս մարդու ունեցած աջակցության ուժը եւ հզորությունը։ Գիտեք, այսօր մի կարճ ժամանակ է ընդամենը մնացել, որ նաև դատական համակարգը փոխվի եւ ազատվեն այն բոլոր մարդկանցից, ովքեր որ հանդիսանում էին այդ վերջնական այդ հաստատող ուժը ցանկացած կոռուպցիոն մեխանիզմների եւ նրանց պաշտպանը եւ նրանց սատարողը, եւ այսօր տեսնում եք այդ վետինգի միջոցով ինչեր են մեջտեղ ելնում, ինչ ովքեր ինչեր ունեն, ինչ կարողություններ եւ այլն եւ այլն։ Եվ այդ կարողությունները ոչ թե ձեռք են բերվել նրանով, որովհետեւ այս մարդիկ զբաղվել են ինչ-որ բիզնեսներով եւ այլն եւ այլն, այլ այդ միջոցները ձեռք են բերվել բնականաբար կաշառքով։ Եվ կաշառքը ինչի համար է տրվում, որ ինչ-որ մի անօրինական ապօրինի գործ կարողանան օրինականացված ձևով անցկացնեն եւ ոչ ոք դրա մասին երկրորդ կարծիք չունենա։ Եվ այսօր պետք է դա էլ մաքրվի բնականաբար, եւ դա մաքրվելուց հետո արդեն կտեսնեք ամիջապես կտրուկ այդ փոփոխությունները, որին որ դուք սպասում եք, որին որ կարևորը նաեւ որ Փաշինյանի խոսքը հարգելով, Փաշինյանի դրամաբանությունը հասկանալով եւ արդեն նրան 100%-անոց վստահությամբ, ժողովուրդը կտրուկ որևէ քայլերի չի գնում, այսինքն չեն գնում հաշվեհարդար լինելու տարբեր մարդկանց հետ, որոնց հանդեպ ունեն այդ հաշվեհարդարի մեծ ցանկությունը, բայց չեն անում, որովհետեւ մտածում են, գիտեք, մեր առաջնորդը ուզում է, որ ամեն ինչ օրինական դաշտում արվի, ամեն ինչ օրինական ձևով արվի, եւ այսպես ենք մենք կառուցելու, եւ այսպես ենք ուզում տեսնել մեր երկիրը, որը որ կառուցված արդեն իր ամբողջականությամբ պետք է փոխանցվի մեկ այլ կառավարության եւ մեկ այլ կառավարության, եւ այդպես շարունակ հաջորդ սերունդներին։ Մենք ուզում ենք ունենալ համակարգ, որը աշխատում է, ոչ թե մի անձնիա ինչ որ մի բան, որ միայն այդ անձից է ամեն ինչ կախված, այսինքն պետք է դրսևորվի։ Եթե այս մարդը ուներ այդ հզոր կամքը, բայց չուներ փող, չուներ եւ չուներ ինչ որ իր կողքից պտտող շքախումբ եւ այլն ինչ որ բանդաներ եւ այլն իր հետեւից գնացող, որ կարողանար իր ասածը անել տար անպայման զորով SNN-ն, այլ ինքը գնում էր միայն սկզբունքով, եւ այդ սկզբունքը, որի խորքում ընկած էր հայրենասիրությունը, նվիրվածությունը, կամքը եւ այլն եւ այլն, դա հաղթեց։ Եվ այսօր յուրաքանչյուր հայ մարդու մեջ է պետք դա տեսնել, այդ նվիրվածությունը, հայրենասիրությունը, կամքը, եւ դրանով կտեսնենք մենք երկրի զարգացումը, դրանով կտեսնենք մենք մեր սերունդների համար ավելի ապահով, ավելի հզոր, ավելի կայացած տնտեսությամբ, ավելի վստահելի երկիր, հայկական պետություն, որտեղ որ ցանկացած երկրի մարդ իրեն ապահով կզգա իր ներդրումները կատարելու, ինչ որ գործունեություն ծավալելու եւ այլն եւ այլն։ Եվ հենց այս տրամաբանությամբ, հենց այս մոտեցումով է մենք պետք է այսօր անտեսենք այն բոլոր
թափթփուկների, ծախված մամուլի, ֆեյքերի եւ այլն եւ այլն, ուրեմն գորոց, գոչոցները եւ այլն եւ այլն տեսակ բաները, անիմաստ, անհեթեթ արտահայտությունները, եւ պետք է մենք տեսնենք այդ դրամաբանության մեջ, պետք է տեսնենք մենք մեր երկրի վաղվա գալիք օրը, ոչ թե գիտեք, տեսեք ինչ օրը գցեցին իրեն, տեսեք նրան ինչ արեցին, տեսեք սա ինչպես, տեսեք նա ինչպես, ժողովուրդ ամեն ինչ իրավունով գնալու է առաջ, եւ չեն կարող, ոչ ոք չի կարող մեր ազգին այլ կերպ համոզել, ոչ ոք չի կարող մեր ազգի մեջ պարակտումներ մտցնել, այդ մի քանիսը չեն կարող դա անել, ոչ էլ դրսի ուժերը կարող են անել, որովհետեւ մենք հասկանում ենք, որ մենք հայ ենք, մենք հասկանում ենք, որ անկախ դրանից, որ այսօր Արցախը ազատագրված ինչ որ մի ուրեմն պետություն է, տարածք է, բայց ամեն դեպքում դա Հայաստանի մի մասն է, եւ Արցախի հայը եւ Հայաստանի հայը բացարձակ ոչ մի բանով իրարից չեն տարբերվում, բացի իրենց աշխարհագրական ուրեմն դիրքով, որը էլի աշխարհագրական դիրքի մեծ տարբերություն չի, եթե մենք հաշվի առնենք հայկական լեռնաշխարի մեծությունը, մի փոքրիկ մասի վերաբերյալ է ընդամենը խոսակցությունը, եւ ոչ ոք մեր մեջ չի կարող պարակտում մցնել։ Արցախի ժողովուրդը խելացի տրամաբանող ժողովուրդ է, Հայաստանի ժողովուրդը նույն ազգը, նույն խելացի, նույն տրամաբանությամբ ժողովուրդ է, եւ չպետք է երբեւե թույլ տա հանկարծ իրենց մեջ սեպ խրել։ Սեպը որոշ չափով անօրինականություններով, ապօրինություններով եւ այլն եւ այլն խրվեց այս վերջին երկու իշխանությունների օրոք, բայց պետք է մենք հասկանանք, որ դա էլ այն մարդիկ էին, ովքեր որ այլևս համարվում են այն հին ուրեմն կառույցի մասնիկներ, որոնք կարևոր չեն այլևս մեր երկրի զարգացման, մեր երկրի ապագայի համար, որտեղ իրենք չուզեցին կարևոր լինեն, եւ դրա համար էլ կարևոր չեն այլևս երկրի ապագայի որևէ տեսության մեջ։ Ամեն դեպքում նայելով ներկա իրավիճակին, թե մենք ընդհանրապես որպես ազգ ինչքան ավելի շատ ճանաչում ենք գտնում այսօր աշխարում, թեև աշխարի մարդկության պատմության այդ տոհմածառի ամենասկիզբը մենք ենք եղել, բայց գիտեք ինչ, այս հազարամյակների ընթացքում մեր խելքից, մեր մեջ ունենալու դավադիրներ, ունենալու պատճառով եւ այլն եւ այլն, ամենա տարբեր պատճառներով մենք կորցրել եկել հասել ենք միտեղ, որտեղ որ արդեն մենք չենք կարող, արդեն այդ մեր պարկը, որի մեջ որ սխալներն են դրված, հետո մի հատ էլ պարկ կա, բոլոր ճիշտ քայլերն են դրված, այդ սխալների պարկը արդեն դատարկվել է, արդեն էլ համարյա սխալ չի մնացել, որ մենք պետք անենք։ Այսօր արդեն ճիշտ քայլեր անելու եւ ինչ որ դասեր քաղելով պատմությունից պետք է լինեն մեր քայլերը, մտածելով իսկապես մեր երկրի ապագայի մասին, իսկապես մեծացնելու մեր տարածքները, ոչ թե փոքրացնելու, ոչ թե երբևէ մտածելու, որ գիտեք, այս ինչ որ ոչ մի նշանակություն չունեցող այսքան տարածքա, այն մեկը այսինչ նշանակություն չունեցող տարածքա, ամեն միլիմետրը նշանակություն ունեցողա, որովհետև դա մեր հայրենիքն է, եւ արյան գնով է այդ հայրենիքը պաշտպանվել, արյան գնով է ձեռք բերվել ինչ որ ձեռքա բերվել, եւ երբեք դա մեզանից, մեր ժողովրդից, մեր պատմությունից այլևս թույլ չենք տա, որ անջատվի։ Պատմության ընթացքում ինչքան խլել տարել են, այսինքն են կկվի պատմության պես, քանի ձակ ունես դու ձակերի տուրից, կամաց-կամաց տենց մեր հողերը վերցրել են մեր ձեռքից, որ 1/10-րդն է այսօր մեր մի քիչ էլ պակաս 1/10-րդից մնացել հայկական լեռնաշխարից մեզ։ Մենք փոխանակ մտածենք այսօր, որ մենք իրավունք չունենք մեկս մեկին վիրավորելու, մենք իրավունք չունենք մեկս մեկին դավաճանելու, մեկս մեկին վնասելու, մեկս մեկին ուրեմն թուլացնելու եւ այլն եւ այլն, այլ մենք պետքա հավաքական իմաստով հզորանանք, մենք պետքա յուրաքանչյուրս մեկը մյուսին նայելուց պետքա մենք հասկանանք, որ մենք մի օրգանիզմի տարբեր բջիջներ ենք, եւ որևից է մեկը այդ օրգանիզմի մեջ բջիջներից եթե վնասվում է եւ այդ վնասվածի տեսակը սկսում է շատանալ, դա նմանվում է արդեն, դա բացատրությունն է ուռուցքի, այսինքն ռակի էլի, քաղցկեղի, որը որ եթե թողեք ապրի, շատանա արդեն կսկսի վնասել ընդհանուր առողջ օրգանիզմին, կհիվանդացնի, միջև մահացնի, եւ դրա համար մենք գիտակցելով, որպես գիտակից ժողովուրդ, պետք է այսօր շատ խելացի վերաբերվենք այս ամեն ինչին, պետք է խելացի մոտենանք մեր երկրի ճակատագրին, մեր ազգի ճակատագրին, եւ մեր ազգի ապագային առհասարակ,
եւ մեր քայլերը անենք առանց որևէ միլիգրամ դավադրություն մտքի մեջ ունենալով։ Ինչա որ ես սա կշահեմ, ես ուրեմն նա կանեմ, որ վնասեմ նրան, որ ինչա ես սա շահեմ։ Դա ամենատկար բանն է, որ կարող է մարտանել, որովհետեւ այսօր կվնասես այդ մեկին, վաղը կվնասես այն մյուսին, հետո ընդհանուր ինչ որ համակարգը կվնասվի, հետո դրանից կտուժեն նաև քո երեխաները, քո թոռները, քո ծորները եւ այլն եւ այլն։ Դրա համար հարկավոր է մի քիչ ավելի խելացի մոտենալ։ Դրա համար այսօրվա ձեռք բերումը, ինչ որ ժողովուրդը ձեռք է բերել եւ ձեռք է բերել ոչ թե իրան նվեր են տվել դա։ Ժողովուրդ, հասկացեք, ոչ մի բան նվեր չեն բերում տալիս։ Այդ դուք եք ձեռք բերել։ Այդ դուք եք ձեռք բերել ձեր առաջնորդի այդ միասին։ Եվ դա ձեռք եք բերել ձեր կամքի հաշվին, ձեր վստահության հաշվին, ձեր սիրո հաշվին, ձեր հայրենասիրության հաշվին, եւ այսօր էլ այդ նույն կամքի, այդ զորության, այդ հայրենասիրության, այդ ամբողջ տվյալները, հատկանիշները ձեր իբրև արդեն կայացված եւ ապացուցված ուժ եւ հզորություն ձեր մեջ, պետքա դրանով շարժվեք առաջ եւ դրանով կախտեք։ Օրերս մի կին էր ինձ զանգարել, տարեցկին էր, եւ ասում է՝ «Դե ես էս իմ տարիքում, էս իմ ասենք ֆինանսական տեսակ ինչ որ անկայուն վիճակում ես ինչ օգուտ պետք է տամ իմ ազգին»։ Ասում եմ, գիտեք ինչ, ձեր բարի կամքը, ձեր երբ որ դուք շփվում եք որևէ մարդու հետ, ձեր խոսքը, ձեր մտածելակերպը, երիտասարդների հետ շփվելուց, խոսելուց, հայրենիքի մասին 2-3 լավ բան ասելը, դա նպաստում է մեր հայրենիքի զարգացմանը։ Հասկանում եք, դուք պարտադիր չի, որ ունենաք միլիոններ եւ ասեք, գիտեք, ես միլիոնների ներդրում կանեմ, ովքեր որ անում են փառք ու պատիվ իրենց, որովհետև նրանք նաև երկրի համար մեծ գործեր անում, բայց յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր անհատ է կարևոր մեր ազգի, մեր երկրի հզորացման համար, յուրաքանչյուր անհատ կարևոր է մեր ազգի հզորության համար։ Եվ դրա համար հարկավոր է տեսնել մեզ որպես հավաքական ուժ, ոչ թե տարանջատված։ Մեր թշնամիների մեծագույն երազն է մեզ տարանջատված տեսնելը, որովհետև այդ տարանջատման մեջ են իրենք միշտ ունեցել իրենց հաղթանակները, մենք ունեցել ենք մեր պարտությունները։ Մենք մեր միասնության, միասնականության, փոխադարձ վստահության եւ փոխադարձ սիրո ընդհանուր հայրենասիրական շահերից դուրս գալով է, որ կարողանանք ունենալ հաղթանակներ։ Այլապես մենք միշտ կունենանք պարտություններ, միշտ կունենանք կորուստներ եւ թշնամին միշտ մեր երեսին ժպտալով, բարի ժպիտով կվերցնի եւ կտանի մեր եղած չեղածը։ Այդ կտվի պատմությունը ձախիդ գցի ինձ եւ այլն եւ տանեմ։ Հասկանում եք, այդ վիճակը կլինի։ Այդ հեքիաթները, այդ բանաստեղծությունները, որ գրել են մեր մեծ վարպետները, դրանց մեջ մեծ դաստիարակչական խորհուրդ կա, որ մենք պետքա դա տեսնենք։ Նույնիսկ մեր առօրյա կյանքում, նույնիսկ մեր գործում, նույնիսկ մեր ընտանիքի այդ շփումների մեջ, մեր բարեկամների, հարազատների այդ շփումների մեջ եւ առավել եւս մեր ազգային շփումների մեջ, երբ որ մենք հանդիպում ենք հաջորդ հայ մարդուն, մենք պետքա դասեր քաղացնենք այդ ամեն ինչից, ինչ որ կարդացել ենք Մանուկ Խասակից։ Շնորհակալ եմ բոլորի ձեր ուշադրության համար։ Մաղթում եմ ձեզ բարի օր, եղեք անփորձանք, եղեք վճռական, եղեք սիրով լցված, եղեք տրամաբանական, զգացմունքների չտրվեք եւ շարունակեք մնալ ձեր հաղթական դիրքերում։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում, ստեսյուն ձեզ։